պայքարում զոհվածների, որոնց անուն անհայտ է, բայց հիշատակը հավերժ է։ Այդ պատերազմը, որը տվացյալ 1945 թվականի մայիսի 9-ին սովետական զինվորը, սովետական ժողովուրդը հաղթական ավարտեց, կարծես թե շարունակվում է։ Եվ դրա մասին հրապարակավ խոստովանել է աշխարհում, կարելի ասել, բավական հայտնի անձնավորություն, որը տարիներ շարունակ ծառայել է նացիզմին, ծառայել է ամերիկյան նացիզմին, ծառայել է բոլոր չար ուժերին։ Անուն է Ջորջ Ազգանոս Սորոս։ Վերջերս նա ասեց, որ այն ինչ այսօր տեղի ունենում Ուկրաինայում, դա 1944 թվականին Բուդապեշտի մատուցներում կռվի շարունակությունն է։ Իհարկե ինքը իրեն նկատի ուներ նացիստական Գերմանիայի կողմում։ Այո, այսօր այդ կռվի շարունակությունն է։ Այդ կռվի շարունակությունն է, որը տեղի ունեցավ Արցախում 44-օրյա պատերազմում, որտեվ նրանք, ովքեր որ պարտվել են այդ պատերազմում, ցանկանում են ռևանշի։ Այդ կռվի շարունակությունն է Ուկրաինայում։ Եվ սկզբունքորեն նույն ուժերն են, Խրամատի երկու կողմերում նույն ուժերն են, հայնիկի պաշտպաններ, ինքնությունը, հավատը, արժանապատվությունը պաշտպանող ժողովուրդներ, որի ավանգարդում ռուս մեծ ժողովուրդն է, մյուս կողմում այս անգամ ավանգարդում Միացյալ Նահանգները և Գերմանիան, Մեծ Բրիտանիան, Ուկրաինան ընդամենը իր գործիքներն են։ Այսօր այն ինչ տեղի ունենում Ուկրաինայում, դա իրականում Ռուսաստան-Ուկրաինա հակամարտություն չի, դա Ռուսաստան-Միացյալ Նահանգներ հակամարտություն է։ Եվ պատական չի, որ այն գործելավոճը, որը արևմուտքը սովորեցրել է դեռևս իսլամական տարբեր արմատական կազմակերպություններին, այն միջնադարյան վայրագությունները, որ նրանք անում էին ժամանակին դեռևս Իրաքում և Սիրիայում, այսօր նույն վայրագությունները անում են ուկրաինական ազգայնամոլները կամ նացիստները, ռազմագերիների հետ կապված այն կտանքները, այն ծաղերը, սպանությունները, որ նրանք են անում, դա միայն նացիզմի յուրահատուկ է։ Հայ ժողովուրդը ինքը զգացել է այդ նացիզմի հարվածները, նացիզմի ավերը 1915 թվականին թուրքական նացիզմով, 1988-90 թվականին ադրբեջանական նացիզմով, ջարդերով, որի բուն նպատակը ցեղասպանությունն էր։ Այսօր այդ նացիզմը արևմուտքը կիրառում է Ուկրաինայում։ Եվ հետեաբար Խրամատի մի կողմում ամերիկյան նացիզմի դրոշի ներքո հավաքված ուժերն են, մյուս կողմում բարու, արժանապատվության, հավատի, սիրո, հայնիկի պաշտպանի ուժերը։ Եվ ինչպես 1945-ի մայիսի 9-ին մեր պապերը Ռայխստագի պատերի տակ քոչարի պարեցին, հաղթական թմբուկ խփեցին, այս մեծ պատերազմի ելքը ևս որոշված է, այս անգամ չարը ևս պարտվելու է, և այդ հաղթական ավարտը լինելու է։ Ճիշտ է, Միացյալ Նահանգները այդ իր պարտությունը հրապարակավ միգուցե չխոստովանի, բայց այն որ և Ուկրաինայում, և Միջին Ասիայում, և Հարավային Կովկասում արևմուտներ իր սատելիտներով դուրս է գալու, դա կարծում եմ այլևս շատերի համար իրականություն է։ Եվ հետեաբար մեր խնդիրն է այն ուժերը, այն պետությունները, ովքեր ապահովում են մեր բնակության անվտանգությունը, Արցախում ռուս խաղապահները, այստեղ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի սահմանին 102 ռազմաբազա զինծառայողները, նրանք մեր եղբայրներն են, որտեղ նրանք պատրաստ են մեզ հետ մահուկերած կռիվ տալ ճշտամուտը։ Ուստի և ցանկացած ոք, ցանկացած կառույց, ցանկացած կազմակերպություն, ով փորձում է ցեղ շպրտել, ով փորձում է անվանարկել ռուս խաղապահներին ռուսական ռազմական ներկայությանը, մեր գնահատականը նույնն է։ Թուրք-ադրբեջանական տանդեմի նրանց տեր Միացյալ Նահանգների կամակատարներն են։
եւ ինչպես ժամանակին մեր պապերը արժանի հարված տվեցին դրանց գալու օրը եւ այդ արժանի հարվածը մենք ենք տալու իրենց շնորհակալություն